Նախորդ եթերում մենք խոսում էինք, դուք էիք խոսում այդ թվում չինական առաջարկների մերժման մասին Հայաստանի կառավարության կողմից, մասնավորապես Տիգրան Ավինյան սովորել Լոնդոնում։ Ոչ միայն Տիգրան Ավինյանը, եւ նաեւ մի բրիտանական հասարակական կազմակերպություն կար Պրագայում, դեռևս մինչև 18 թվականը, որտեղ շատ հասարակական կազմակերպություններ եղի ղեկավարներ, որ հիմա ակտիվ են քաղաքական դաշտում, այնտեղ դասընթացներ են անցել եւ պարզ չի ինչ պարտավորություններ են իրենց վրա վերցրել։ Այսինքն 18 թվականն է ինչ տեղի ունեցել, հիմնական մենեջերը Բրիտանիան։ Մենք հիմա կարող ենք գալով Հայաստան ասել, որ համեմատելով Վրաստանի հետ, որ Վրաստանում իշխանությունը վերցրել են ազգային շահեր, հետապնդող ուժեր, Հայաստանում իշխանությունը ցավոք սրտի ամուր կերպով այս պահին դեռ գտնվում է գործակալական ցանցի ներքին։ Եվ այդ գործակալական ցանցը սպասարկում է իր տերերին, որոնք Հայաստանի եւ հայության հետ կապ չունեն։ Ոչ միայն կապ չունեն, հակառակ շահերից։ Տեսեք, Վրաստանը այսօրվա իշխանությունով հռչակել է, որ ինքը փորձում է խաղաղության խաչմերուկի մեջ հաստատվել, անդորին հյուսիս-հարավ եւ արևելք-արևմուտք ծրագրերի շրջանակներում։ Վրաստանը շատ լավ հասկանում է, որ այդ ծրագրերի մեջ առյուծի բաժինը Չինաստանին է պատկանում, եւ ինքը հսկայական չինական ներդրումներ են մտած արդեն Վրաստանում։ Եթե դուք նկատեք, ուրեմն բոլոր կառույցները, շինարարական բաների առյուծի բաժինը չինական ընկերություններն են կյանքի կոչում։